չափման գործընթացում ցուցակերների համար ինք են տոնվել առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից սահմանված օդի նպատակային որակի ցուցանիշը, որը պայմանականորեն կարող է 10 միավորի շրջանակում դիտարկել, ինչպես նաև ԱՄՆ շրջակա միջավայրի պահպանության գործակալության կողմից մշակված օդի որակի ինդեքսը։ Ըստ ուսումնասիրության արդյունքների, փակ վայրերում, հասարակական փակ վայրերում, BM2.5-ի մակարդակ ունի հետևյալ ցուցանիշները։ Այն վայրերում, որտեղ ծխելը թույլատրված է ամենուրը, կգրանցվել է BM2.5-ի ծայրահեղ բարձր մակարդակ, միջինում 600 ցուցանիշի մասին է խոսքը գնում, այսինքն այն 60 անգամ գերազանցում է առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից սահմանված ցուցանիշը։ Ծխողների համար սահմանված տարածքներով, որտեղ ծխելը այնուամենայնիվ սահմանափակ է, նույնպես գրանցվել է բարձր ցուցանիշ, ցուցանիշը մոտ է եղել 115-ի, ինչը խոսում է, որ 11.5 անգամ է բարձր եղել ԱՀԳ-ի կողմից սահմանված ցուցանիշից։ Չծխողների համար սահմանված տարածքներում ևս գրանցվել է օդի աղտոտման բարձր մակարդակ, 85 միավորի մասին է խոսքը գնում, որը, ինչպես արդեն նշեցի, ԱՀԳ-ի կողմից 8.5 անգամ բարձր ցուցանիշի մասին է խոսում։ Սակայն այն վայրերում, որտեղ ծխելն ամբողջությամբ պարգևված էր, այնուամենայնիվ գրանցվել է օդի աղտոտման մակարդակ, 19 անգամ, սակայն ավելի ցածր է եղել այն վայրերի համեմատ, որտեղ թույլատրվել է ամենուրը 100%-ով թույլատրվել է ծխելը այդ վայրերի նկատմամբ։ Փաստորեն, եթե ամփոփենք հետազոտության արդյունքները, ապա կարող ենք ասել, որ փակ վայրերում ծխելն արգելելու պայմաններում ևս օդը մնում է աղտոտված։ Մյուս կողմից, այն վայրերում, որտեղ ծխելը թույլատրվում էր ամենուրեք, օդի որակի հիմնականում վտանգավոր միջակայք է գրանցվել, իսկ ծխողների համար սահմանված տարածքներում օդի որակի խիստ վտանգավոր ցուցանիշ է սահմանվել, հասնելով մինչև 3700 ցուցանիշ։